Paris Misaki Heruni. Իրիս խոսկերով նկարելու հատուկ ձգտում երբեք չի ունեցել, բայց նկարում է. Ծնվել է Երևանում 1933 թվականի դեկտեմբերի 17-ին Իլիկեցի Միսակ Հերունու և Իգդիրցի Սեդա Ազատյանի ընտանիքում։ Ծնողները մանկավարժներ էին։ Հայրը պատմաբան, մայրը նկարչուհի։ Մենք ապրում էինք Պրոսպեկտի վրա Երևանում, ընդեղ ծնվեցի ես, իմ քույրիկը, Մերին, բայց շատ փոքր սենյակ ունեինք բնակարան, և պապան ձեռնարկեց պատերազմից առաջ դեռ մի հատ տուն կառուցի, Արաբկիրում էին այն ժամանակ հողամասներ տալիս. Ես հիշում եմ, գալիս էինք չոլ, ոչ մի տուն կար, ոչ մի փողոց, ոչ մի փոխադրական միջոց, ոտով բարձրանում էինք, ճակճկած հողեր, մի թուփ չկար, մաման նստում էր մի քարի վրա լացեր ելնում, ասում էր, ես ստեղ չեմ գա ապրել, այդպես է մինչև վերջ չավարտեցին իրանք իհարկե այդ կառույցը, պապաս միշտ ասում էր, «Էստես ինչ է, Կիլիկայում նարինջները այս քան են»։